Քաղաքի մաքման համար նախատեսված տենդերը շահել է Մելս Մնացականյանի MMS սահմանափակ պատասխանատվության ընկերությունը, որն էլ արդեն սկսել է իրենց գործունեությունը։ 26 դեկտեմբերի շահեցինք, ասնամնում մակրությունն է կոմնալներ, նու կոմնալը ծերնարգությունը պետք է ունենա զուգարան, աղբարվեղներ, միջալուց ես տեզիսիմ ես մանը ղեկավարությունը շատ այդ շահագրգրված է, որ մակրությունը լետ կանա փոգը հատկացնել, գիտես ինչ ես եմ մալադիտ, որովհետև ռինշնի էկոնոմիկա է, հեշ մեկման մեկին աղբը պարտական չէ տանելու, բայց մարդիկը ընպես կինեն ուր, ու լավ էլի մարդոց, ես խնդրի եմ ժողովրդեն, որ մակրություն պաշտպանեն, օրինակ նստած է մանավանդ ջահելները մաշինաներում մեջ, պապրոզը քաշվել բռնել օփ նետել ուղիղ ցենտրը, միթե չի կարելի այդ պաները դնել, ասին ցուրտ է կամ ձմեռ է կամ ինչ է, իծնը ութը փողոց է, նու երկար փողոց կա, 2 կիլոմետրից ավել է, կա 3 կիլոմետր, նու ամենակարճերը եւի 200 մետրն պես է կա, ընդհանուր նոր վերցնես մեր 50 կիլոմետր կլ էլի, որ պետադվին, եթե մեքենան ամեն տանը մոտ 5 րոպե կայինի, դու պատկերացուն ինչքան ժամանակ է պետք, դոր համարա ես որոշեցի, որ շապատը 2 անգամ, շապատը 2 անգամ, որպեսի գնան, մենակ բոլոր բնակիչներին ռայոնի, նդրեմ, որ այդ իրենց աղբը չբերեն, կամ փողոցը լեսնեն, կամ ռայոնի մեջ աղբանոց ոչ կարելի է։ Բնակիչներն էլ հույսով են, որ քաղաքը այս տարի կլինի ավելի մաքուր, քան անցած տարիների։ Իմ կազմով էսիք թենբալ մարդու գործը բերեն, ոչ կլալի են, թենբալ մարդիկ է, թե չինա քաղաքը լավ էստի է ուշադրություն դարձնող կա, բայց էմ մարդկար չի ասկնա, բերել է լիկ, ես տարի անցալ տարվա վերին լավ է։ Համմատած մյուս տարիների հետ ես տարի լավ է, այ պետ դինգահանդիա, այ շատ լավ մաքրենք, ուշադրություն դարձնենք, հիմի մնացականին մելսիկ ինչ-որ տարել է իքով, հիմի ես գիտեմ գտե ավելի լավ պետի պայման է ստեղծեն, անպայման պետք է, պետք է, ինչքան շատալի ենքան լավ է, որովհետև մեր ժողովուրդը կուլտուրաչունի, ինչ արել է թափենք, նետենք, այդ բիջլիկն ինչ է, լելեն ու կենաց։ Ինչպես նշեց Մելս Մնացականյանը, այս տարի ևս նախատեսում է քաղաքի կենտրոնում տեղադրել լրացուցիչ 30 աղբարկղներ, ինչպես նաև նախատեսվում է ձեռք բերել աղբատար մեքենա։ 10 արդեն Սմեթայի մեջ նախատեսված է մի կուբանոց, և 20-ադել ասին, որ այդ ինչ որ տնտեսվել է 19,000-ին, 20-ադ էլի զաքաս պետի դան, շատ դավման է, պարոն Հասլյանը, Պետրոսովիչը, կուզոր անպայման մաքուրելի ու ամեն անգամ ինքը մաշինով պետը տիկուկ է, համե ես բոյնու մոտ ես ինքս նկատել տեսել եմ, որ մյուս գյուղերից մեքենայով, սայլով, սանկաով բերում լեսնում են, դեդիք չի կարել է, գյուղերի համար շրջանը աղբանոց չէ, եթե կուզեն բոլորը գյուղապետները մի տեղ հատկացնեն, լեսնեն, մենակ այ վարելիկը մեքենայի բանին, ես մեքենան ուղարկեմ, թող տեղափոխեն, իհարկե գյուղն էլ կունենա, քաղաքն էլ կունենա, ապտին խնդրեմ, որ քիչ իրենք էլ պաշտպանեն, այս խանութները,
հանութներին, ինչ որ այդ ապտեկ է և այլ են ինչ որ բացել են, այդ դրանք էլ ես երևի ես ցենտրը ամենուր մեքենային կամ երկուրը մեմ, որպեսի հասցնի է, որովհետև այդ կամ փողոցներն է պատրվի, ինչ որ խոսք են դվյուր կամ գեղբան ես տարի նոր մեքենա պտի կնե, այդի գորեղավ շատ լավ գրլի։ Եկեք լինենք բարեխիղճ և պահպանենք մեր քաղաքը մաքուր։